Զորքերի տեղաշարժը, կուտակումների փոփոխությունները ըստ էության մշտական են եւ անցած օրերի ընթացքում, այդ թվում նաեւ երեք, այդ գործընթացները այսպես շեշտակի փոփոխություն չեն կրել։ Հակառակորդը շարունակում է եւ ինչպես գիտեք, երեք իրենք էլ իրենց հայտարարության մեջ այսպես չժխտող բավականին սուր հայտարարություն արեց Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը, որ ինքը իր զորքերի տեղաշարժերը, կուտակումները, խուսավարումները մշտապես իրականացնում է։ Հստակ գնահատական տալ չեմ կարող եւ կարծում եմ, որ այս իրավիճակում հստակ ասել ինչ կլինի, երբ կլինի, հնարավոր չի ընդհանուր առմամբ։ Ամենակարևորը այստեղ իմ կարծիքով այն է, որ պաշտպանության բանակը իր բոլոր հետախուզական միջոցներով այդ ամենը ֆիքսում է եւ արդեն որերորդ անգամ է ըստ էության թեկուզ տեղեկատվական առումով կանխարգելիչ տեղեկություն է տալիս, որ իրենք ֆիքսում են, հետևում են, տեսնում են եւ ոչինչ աննկատ չի, հակառակորդի գործողությունները իրենց համար տեսանելի ընկալելի են։ Դե ինչպես գիտեք, նախորդ փուլից հետո, այսպես ասեմ, ակտիվ մարտական գործողությունների փուլից հետո պաշտպանության բանակի ստորաբաժանումները համապատասխան աստիճանի են բերվել եւ հետեւաբար այս պահին անակնկալության գործոնը ավելի է նվազել։ Ինչ մնում է կոնկրետ այն ժամանակ ինչպես եղավ եւ այլն, կան ռազմական խորամանկության հնարքներ, երկարաժամկետ ընտելացնել ինչ-որ իրավիճակի, փորձել խուսանավել, փորձել շեղել ուշադրությունը եւ այլն։ Իհարկե այն ժամանակ շուրջ տարի ու կես է տևել այդ, այսպես ասած, խորամանկության քայլերի դրսևորումը, իսկ հիմա ըստ էության կարճ ժամանակ է եւ զորքերը լիովին պատրաստ են։ Պատրաստության աստիճանը իհարկե տարբեր է։ Պատերազմների պատմության մեջ ոչ մեկ չի կարող բացառել, որ դիմացի գործողությունները քեզ համար ինչ որ առումով անակնկալության տարեր չեն ունենա, կամ նորությունների հաշվին, կամ խորամանկությունների հաշվին, կամ, չգիտեմ, խուսավարումների հաշվին, դա գիտություն է, ընդհանուր առմամբ, որբիսի դու ամբողջ դիմացինի, ամբողջ գործողությունների տեղը, ժամը, բնույթը, ձևը իմանաս, պիտի կոնկրետ հակառակորդի գլխավոր շտաբի ամբողջ փաստաթղթերը ձեռքիդ տակ լինի, այն էլ դեռ հարց է, եթե ամբողջ փաստաթղթերը լինի միևնույնն է, նույն բանը կանեն, թե ըստ իրավիճակի կարող է ինչ-որ բան փոխվի։ Ադրբեջանում եղածուր հավաքի մասին բան չեմ կարող ասել, բայց Հայաստանի Հանրապետությունում նման բան չի կարող լինել, եթե մենք ինչ-որ բան չենք հայտարարել։ Այդ տեղեկություններ տարածվել հասկացությունը խնդրում եմ այս պարագայում մի քիչ օգտագործել։ Ես ընդհանուր առմամբ կապված առաջնագծի, բանակի, գործնեության, զինված ուժերի այս կամ այն գործառույթի հետ բազմիցս խնդրել եմ ու նորից եմ խնդրում այդ մեր տեղեկություններ բան այս բնույթի ուրեմն վրա հիմնվել, խնդրում եմ հնարավորինս քիչ ու իսպառ վերացնել։ Ես ձեզ խնդրում եմ, մի քանի անգամ ասել եմ, նորից եմ խնդրում։ Այդ Սոնցեպյոկի, Սմերչի եւ մյուսի այսպես նույնիսկ հումորով ասում էի ատոմային ռումբից 5 պակաս հասկացություններին վերջ տվեք, խնդրում եմ, այդ յութուբյան գովազդների տպավորությունները զինվորականների մոտ երբեմն ծիծաղ է առաջացնում, որովհետև ամեն զենք իր նշանակություն ունի, ամեն զենք իր վտանգավորության աստիճանը եւ իր դեմ պայքարի, հասկանում եք, այդ թվում 80-ականների բոլոր ես այդ 80-ականների մասով եմ մի քանի անգամ, ասեմ նորից եմ կրկնում, աշխարհի լավագույն զենքերը դեռ մնում են 80-ականների զենքերը։ Շատ լավ։ Հատկապես ռուսական զինանոցում։ Ինչ վերաբերում որ ես հիմա ձեզ պիտի ներկայացնեմ, որ ասենք կոնկրետ այս կամ այն անունները դիտմամբ չեմ տալիս։ Այս կամ այն զենքի դեմ ինչպես է պետք պայքարել, հարգելներս, բա ինչի համար է ռազմական գաղտնիքը, գաղտնի պլանավորումները, մարտավարական հնարքները, ամեն ինչի դեմ կամ միջոց։ Վստահ եղեք, եթե աշխարհում ռազմագիտական միտքը, աշխարհի ամենաառաջատար պետությունների ռազմագիտական միտքը ինչ որ մի բանի դեմ փորձում է հնար գտնել, մենք ոչինչով իրանց չենք զիջում։ Պաշտպանության նախարարության կողմից երբեք էլ չեք ստանալու պարզաբանում, որովհետև զինվորականները ընդհանրապես իրավունք չունեն, հատկապես բարձր աստիճանի զինվորականների պաշտոնանկությունների կամ անգամ նշանակումների մասին որևէ մեկնաբանություն տալու եւ հիմա էլ չեմ կարող տալ։ Ալիկ Միրզաբեկյանը միայն մի գործառույթի համար չէր պատասխան տալիս, սա մեկ, միայն Կարեն Վարդանյանը չէր, ում հետ աշխատել են սա երկուս, Կարեն Վարդանյանն էլ մենակ մի պրոյեկտ չի, որ պաշտպանության նախարարությունը ներկայացրել է, սա 3, սա այս մասով։ Ինչ մնում է էլի վերադառնում եք էլի իր պաշտոնանկության հանգամանքներին, ես էլի եմ կրկնում, որ մեկնաբանել չեմ կարող։ Մի շատ կարևոր բան հիշենք։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի նոր զինտեխնիկայով համալրման ծրագիրը կապ չունի միայն ռուսական վարկի հետ։
դա չի սկսվել միայն վարկով եւ չի ավարտվում միայն վարկով։ Դեռ տարիներ առաջ բազմիցս հայտարարվել է, որ Հայաստանի Հանրապետությունը պլանային կերպով անցնում է իր բանակի վերազինմանը։ Դեռ այն ժամանակ վարկի մասին խոսք լինել չէր կարող։ Այդ թվում ձեռք են արդեն բերվել ոչ վարկային այդ գծով զգալի մեծ քանակությամբ զենք եւ զինամթերք։ Այդ մասին եղան նաեւ այլ հայտարարություններ, անգամ ծավալների մասին եղան հայտարարություններ աննախադեպության վերաբերյալ։ Եթե հետաքրքրվեք, կարող թերթեք ինտերնետը շատ արագ կգտնեք։ Ինչպես գիտեք, մինչ դրանից հետո նաև, երբ որ հարցադրվում էին տարբեր այսպես զենքի տեսակների մասին, էլի չասելով անուն, չասելով միջոցների քանակ, որոնք գաղտնիք են, մենք նշեցինք, որ մեր զինանոցում կան զենքեր, անգամ աշխարհի ամեն առաջադրությունների համար, որոնք շատ լավն են ու կարևոր են ու շատերի համար անգամ երազելի զենքեր են։ Բայց դրանով հանդերձ նաև կա առանձին աշխատանք ձեր նշած վարկի մասով, այսինքն վարկի սահմաններում եւս մատակարարվում են այլ զենքեր, ընդ որում այդ զենքը չի, այլ զինատեսակներ են, այդ վարկով մեծ թվով զենքերի տեսականի է եւ նաեւ իդեպ ոչ միայն զենքերի, որը որ շատ հաճախ, ես մի քանի անգամ մինչև պատերազմի սկսելը ձեզ ասել եմ, որ շատ հաճախ մամուլի համար բոլորովին հետաքրքիր չեն ինչ որ բաներ, ասենք, չգիտեմ, կառավարման համակարգեր, հետախուզական սարքավորումներ, եւ նման բաներ, որոնք, ասենք, չեն կրակում, մարդ չեն սպանում, բայց շատ կարևոր բաներ են։ Եվ այդ վարկի շրջանակներում եւ էլի վարկից դուրս նման միջոցներ եւս մատակարարվում են։ Հիմա երբ կլինի այդ վարկային շրջանակներում ամբողջ զինանոցի մատակարարումը, ես ասելու իրավունք չունեմ, դա գաղտնիք է։ Ամենօրյա մարտական խնդիրներ կատարելու ժամանակ կատարվում է ոչ ստանդարտ մատակարարման գործընթաց։ Այսինքն, եթե ամեն օր մարդուն առօրյա ծառայությունում հասնում էր այսքան միջոց, այսքան հնարավորություն, հիմա այլ մեթոդներ են, այլ խնդիրներ են։ Հետևաբար հանդերձանքի, սնունդի եւ այլ հարցերի հետ չնչին խնդիրները պետք չի բարձրացնել այսպես համար առաջի կարևորության։ Զինված ուժերում չկա գլոբալ ոչ անձրևանոցի, ոչ սնունդի, ոչ հագուստի որևէ այլ խնդիր։ Ոչ էլ զենքի, ավելի քան երբևէ Ադրբեջանն իր տեղեկատվական հոսքերը արգելափակել է։ Հետևաբար այս պահին շատ ավելի դժվար է ինչ-որ բան իմանալ։ Դուք գիտեք, որ ամիջապես 3 մենք մի նոր զոհ կտանք էլի իրենցից, որովհետև այսքան հսկողության տակ, այսքան վերահսկողության տակ, երբ որ մենք շաբաթը 1-2-ին գտնում ենք իրանց մոտ, ցանցերում, չգիտեմ, պատահական նկարներում, ինչ որ մեկի կոմենտներից ենք այդ անունը գտնում, հետո փորձում հետքով գնալ, բավականին բարդ աշխատանք է այստեղ կատարվում, հստակ թիվ ասել այս պահին շատ դժվար է։ Հետո մի բան իմացեք, ի վերջո իրանց զորքերն էլ են մարտական աշճան բարձր բերված ու տեղակայված համապատասխան տեղերում եւ անգամ են առօրյա շփումները, որ ունեին իրենց ընտանիքների հետ, հիմա զրկված են դրանից, հետեւաբար շատ շուտ այդ թվերը ստանալ հնարավոր չի։ Շատ տեղերում դուք հետարքիր մի բան ասեմ, տեսակ, որ եթե առաջի մի 2 օրը ասենք ըստ իրավիճակի իրենց արտաքին տեսքը մի քիչ այն չէր, անգամ այսօր զինվորը կանգնած խրամատում իր համար իր ենթաուձիկը մաքուր կարում է, իր սափրվելը սափրվում է, իր սնունդը ստանում է։ Այսինքն զորքը անցել է իր բնականոն մարտական խնդիրներով հանդերձ իր բնականոն աշխատանքին։ Չեմ կարծում, որ զինված ուժերը ծառայելուց հետո գիտության մեջ մտնողների քանակի խնդիր ունենք մենք։ Չեմ կարծում, որ որևէ մեկը խնդիր ունի ընդհանրապես բանակից հետո գիտությամբ զբաղվելու կամ գիտեք ինչ այդ տարիքում եթե չորոշեց, չկարողացավ ընդունվի, հետո էլ չի կարող։ Մի տեսակ աբսուրդային է հնչում իմ համար եւ հետո գիտեք ինչ, ես դրա նեղ մասնագետը չեմ։ Միգուցե պետք է քննարկումների ժամանակ դեռ ինչ որ տեղեր, ինչ որ հարցեր, տեղեր թողել ինչ որ հարցեր լուծելու համար, բայց իմ համեստ կարծիքով աշխարհում այն պետությունները, որոնք ունեն համընդհանուր զորակոչ եւ դրանից հետո գիտությամբ են զբաղվում, մեղմ ասած մեզանից ված գիտություն չունեն։ Իրավիճակին նախորդին նման չի, բավականին ավելի մեծ զորախմբերի շարժի մասին է խոսքը։ Հետախուզությունը ամեն ինչ տեսնում լսում է, եթե չլներ համապատասխան հայտարարություններ չէին լինի, եւ հետո ձեզ մի բան էլ, չէ, ինչքան է, ինչը չեմ կարող ասել, օբյեկտիվ պատճառներով չեմ կարող ասել։ Եվ հետո մի հետաքրքիր բան ձեզ ուզում եմ ասեմ, իմացեք, հետախուզությանը կարելի է ինչ որ առումով, ասենք, այս հարցում մեղադրել են հարցում, բայց չի կարելի միշտ այսպես
հասկանում եք, թերացել է, հերիք է մենք այսպես շեշտադրենք դրա վրա։ 4-օրյա մարտական գործողությունների ընթացքում տեղի ունեցել այնպիսի քայլեր, այնպիսի մարտական դրվագներ, ասեմ, այսպես, որ հետախուզության շնորհիվ է եղել եւ կանխարգելի չայնպիսի հարվածներ են հասցվել, ես միանգամայն վստահեցնում եմ, որ այդ մարտական գործողությունները կարող են լրիվ այլ կերպ, այլ ընթացք ստանալ եւ այլ ծավալների ու այլ ժամկետների մեջ, եթե չլիներ նույն հետախուզության տվյալները շատ ու շատ այլ հարցերում։ Դիրքեր կորցնել, դիրքեր վերցնել հարցերը եւս հնարավորինս քիչ քննարկեք։ Ինչի։ Ոչ նույնիսկ տարածքներ, քանի որ դուք գիտեք, խնդիրը մեծ տարածքների մասին չի, եթե ծառայել եք ռազմական լեզվով ասած, դա դասակի կամ վաշտի հենակետից անգամ փոքր է։ Այս տիպի մանր տարածքների կամ դիրքերի վերցնելու կամ տալու հարց եթե մենք շատ քննարկենք, հավատացած եղեք, որ զինվորականներին լրջորեն կխանգարենք իրենց գործը կատարելուց։ Ես մի օրինակ բերեցի ու հիմա նորից կրկնում եմ այդ օրինակը։ Անցած տարիների ընթացքում չասեմ երբ, որտեղ դուք լավ հիշում եք դա։ ՀՀ զինված ուժերը, ԼՂՀ զինված ուժերը իրենց դիրքային բարելավման հսկայական աշխատանք են կատարել։ Գրեթե ամեն տարի։ Հիմա դա կլինի մի նոր ավելի լավ դիրք, կլինի, չգիտեմ, մանևր, խուսավարում աջ, ձախ, վերև, ներքև, ամեն դեպքում դիրքերի բարելավում է գնացել ամեն տարի։ Եվ եթե դուք հիշում եք, ոչ մի անգամ էլ մենք չենք բարձրացնել դրա մասին։ Որովհետև երբ որ կհակառակորդի հետ այսպես կոչված անմիջական շփման պայման, խելամատային անմիջական շփման պայման, հասկանում եք, ամեն այդպիսի քայլը մի քիչ առաջ, մի քիչ ձախ, մի քիչ հետ, ամեն անգամ չի կարելի մեկնաբանել։ Հետո ի վերջո այս պահին այդ զորքը կանգնած ինչ որ բան է ուզում անի։ Ինչ որ բան, կարևոր չի ինչ։ Հիմա դուք ուզում եք, որ այդ ինչ որ բանը հələ չարած ինքը պատմի, որ արել է, կամ հենց արավ բրծավ միանգամից զեկուցի։ Ճիշտ չի, հարգելիներս, թողեք զորքը աշխատի։ Զորքը կաշխատի, ամեն ինչ կավարտվի, կգա իրավաբանական մի հատ ելակետի, այն ժամանակ շատ բան կներկայացվի ձեզ։